Da, amena ցավալի թեման է, որովհետև ես բազմիցս խոսել եմ եւ հերոստանգերություններում հարցազրույցների ժամանակ եւ միշտ դաժե խնջույքների ժամանակ, երբ որ միտեղ լինում ենք, ասենք լինում է, չէ՞, դուդուկ նվագենք, վայ, չէ, մի քիչ դուդուկ չէ, ինչի համար։ Այսինքն, երբ որ դու այդ հարցը տալիս ես մարդուն, ինչի համար։ Այդ մարդը մի հատ ինչ որ բան կա, ա, բանի, սկո տեղերը, որ գնում ենք տխուր տեղերը, թաղման տեղերը, տեսնում եք դուդուկ։ Այն նույն կլախնը էլ կան դեր։ Այսինքն մենք ինչ որ ուզենք դուդուկով մենք այդպես կարանք նվագենք։ Դրա համար ժողովուրդ ջան, խնդրում եմ այդ վատ միտքը ձեր մեջից հանեք, որ դուդուկը միայն տխրության գործիք է։ Ոչ, դուդուկով կարելի է եւ ուրախանալ, եւ իհարկե տխրել։ Նույնը եւ կլախնով կարելի է եւ ուրախանալ, եւ կարելի է տխրել։ Նույնը կարա լինի Porsche Cayenne-ով, համ ուրախանաս, համ տխրես, որովհետեւ երբ որ առնում ես, ուրախանում ես, երբ որ տնում ես բենզին, ինչ կանա գնում եւ ինչ կանա խմում, դե տխրում ես։ Ամեն ինչ մեջ կարելի է եւ ուրախություն, եւ տխրություն։